Ապրիլի 29-ին Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչները նախընտրական քաղաքարշավի շրջանակներում Վանաձորի քաղաքացիների հետ հանդիպում ունեցան Արցախ Պուրակում։ ՀԱԿ-ը ներկայացրեց իր ծրագրերը և ծանոթացրեց ազգային ժողովի պատգամավորի թեկնածուների հետ։ ՀԱԿ-ը լինելով միակ ընդդիմադիր կուսակցությունը ունի հատուկ նպատակ։ Հայ ազգային կոնգրեսը ստանձնել է իդեմս ձեզ այդ պարտավորությունը վերականգնելու այն ոգին, որը կար 88-ին և դա 2008 թվականին իդեմս իր առաջնորդի վերականգնվեց և հայ ժողովրդին հույսներ շնչեց, որ հնարավոր է պայքարի միջոցով թոթափել այս լուծը և հայ ժողովրդին վերադարձնել իր արժանապատվությունը։ Սիրելի ժողովուրդ, իսկ այստեղ ձեր ներդրումը շատ մեծ պիտի լինի, ձեր ակտիվությունը, ձեր մասնակցությամբ է հնարավոր միայն վերականգնել այդ արժանապատվությունը։ Հայ ազգային կոնգրեսը միակ քաղաքական ուժն է, որ այսօր ասում է, որ օլիգարխների կողմից թալանվածը պետք է վերադարձվի ժողովրդին, այդ թալանողները պետք է հայտնվեն բանտում, իսկ թալանածը պետք է վերադարձվի ժողովրդին, թոշակառուներին, ուսուցիչներին, սոցիալապես առապահով մարդկանց։ Հայաստանը դատարկվում է, Հայաստանը սմքվում է, Հայաստանը արյունակամ է լինում, 100,000-ներով Հայաստանը լքում է։ Միայն այս տարի 30,000 մարդ, ինքնաթիռով արդեն դուրս է եկել։ Մենք պարտավոր ենք այս գործընթացը կանգնացնել, և հայ ազգային կոնգրեսը այդ գործընթացը կկանգնացնի։ Վստահ եղեք։ Ըստ ՀԱԿ-ի ներկայացուցիչների իրենց հաղթանակը ժողովրդին է, և պայքարն առանց նրանց օգնության հնարավոր չէ։ Այդ պատճառով ՀԱԿ-ի ներկայացուցիչ Նիկոլ Փաշինյանը կոչարեց մայիսի 6-ին կատարել ճիշտ ընտրություն։ Որոշումը դուք կայացնելու եք 30 վայրկյանների ընթացքում, այն 30 վայրկյանների ընթացքում, որ քվյաթերթիկը ստանաք ու քվյարկեք։ Այդ 30 վայրկյանների ընթացքում հիշեք, որ այդ 30 վայրկյանների ընթացքում դուք որոշում եք մեր բոլորի ձեր երեխաների ապագան, որի համար պատասխան ենք տալու մենք բոլորս։ Ես ձեզ կոչ եմ անում պատրաստ լինել այս ուղերձը տանել տնետուն, մարդկանց բացատրել, որ ընդամենը 30 վայրկյանների ընթացքում կարելի է ազատ և երջանիկ Հայաստանի անկյունաքարը դնել։ Երկիրը դարձրել են մի քանի մարդու սեփականությունը և դատապարտել են անհուսության, մատնել են դժվարության մի ամբողջ ժողովրդի։ Եվ դժվար չի պատկերացնել, թե ինչ է սպասում մեր երկրին, եթե Վարչախումբը կարողանա ապահովել իր վերարտադրությունը։ Մտածում եք մեր երկրի մասին, մեր երեխաների ապագայի մասին, ուրեմն մայիսի 6-ին պետք է մերժենք այս վարչախմբին, պետք է մերժենք ստորացուցիչ ընտրակարգը, քվեարկենք անուն արժանապատիվ կյանքի։ ՀԱԿ-ի գլխավոր ակնկալիքները, ինչպես իրենց ելույթներն են հավաստում, մայիսի 6-ին կայանալիք ընտրություններում ժողովրդի մեծամասնությամբ կվեն ստանալն է։ Մայնա Անդրեասյան, Նարեկ Մարուկյան, Միք հեռուստաընկերություն։